Քրիստոս Աստված մեր, Փակիա, Պահպանյա եւ Օրհնյա։ Էջմիածնի 2000-ամյա պատմություն ունեցող Մայր տաճարը նորոգման կարիք ուներ։ Գմբեթի հատվածում անգամ խոտածածկույտ ու ծառ էր նկատվել։ 2012 թվականին նորոգման մեկնարկի ծրագրեր էին մշակում։ 2015-ին Հռոմի Պապի այցին ընթարած որոշեցին ներքին մաքրման աշխատանքներով սկսել։ Ու քանի որ տաճարը հնագույնն է քրիստոնեական Մեր տաճարներից, նորոգումն իր հետ բերեց պատմական շերտի մեջ թաքնված հնագիտական գաղտնիքների բացահայտում։ Այն հատվածներում, որտեղ մենք որմնանկարները առանձնացրեցինք պատից, բանից պարզեց, որ դրա տակ կար ևս երկու շերտ, բայց ոչ ամբողջական, այլ մասնակի փոքր հատվածներով պահպանված որմնանկարներ։ Բայց այդ փոքր հատվածներն թույլ տվեցին մեզ կազմել պատկերացում, թե ինչպես է եղել նախկինում տաճարի ներսի հատվածներ։ Արխիվային բավականին նյութեր ենք ուսումնասիրել, աշխատել են այստեղ հիմնականում Հովնաթանյան սերունդները։ Հայկական ճարտարապետական կառույցներն ամուր դարձնելու համար դեռ հնուց ընդունված է եղել կարասներ տեղադրել եկեղեցիների գմբեթի վերին հատվածում, բայց Մայր տաճարը նորոգող մասնագետների գտած հնագույն իրերի քանակը զարմացնելու աստիճանի գերազանցել է սպասելիքները։ Այն ինչ որ այս զանգակատան վեղարի ուրեմն ծածկասալերի տակ հայտնաբերվեց, դա աննախադեպ էր։ Մոտ 170 հատ ուրեմն գահ կարասի, որոնցից 6-ը 1 մետր 20 սանտիմ, եթե չեմ սխալվում, բարձրության հսկա կարասներ էին։ Մնացածը ուրեմն շատ հետաքրքիր մի կոլեկցիա ստացվեց, այդ ամենը ասեմ, որ 17-րդ դարի էր։ Եվ պարզա, որ նվիրատվություններ էին մարդկանց կողմից, և տարբեր բնույթի ուրեմն կերամիկական կենցաղային իրեր էին։ Սկսած կավից թեյնիկից վերջացրած ամենափոքր սափորը կամ կուժ ու կուլաները։ Գմբեթի տակ։ Գմբեթի տակ չէ, գմբեթը այդ գնդային մակերևույթն է, դրանից վերև, երբ որ վեղարի ծածկն է եռանկյունած, է բրգաձև կառուցում, այդտեղ թեթևացնելու խնդիր է առաջանում, բայց այս պարագայում գեր թեթևացում էր տեղի ունեցել։ Դեռ 301-ից 303 թվականներին կառուցված մի քանի անգամ նորոգված տաճարի սկզբնական տեսքը վերանորոգելու մտադրությունը նոր մասնագիտական լուծումների անհրաժեշտություն առաջացրեց ու անհնարին դարձրեց շինարարությունը ավարտել խոստացված ժամանակին։ Մայր տաճարը հիմնովին և հիմնարար վերանորոգման է ենթարկվել, սկսյալ հիմքերից մինչև գմբեթի խաչը։ Մուտքից սկսած տաճարը միշտ զարմացրել է հավատացյալներին հայկական ճարտարապետությանը բնորոշ զարդանախշերի գեղեցկությամբ, որոնք դարերի ընթացքում խամրել էին։ 2000-ամյակ առաջ այն կառուցվել է Գրիգոր Լուսավորչի երազում տեսած Հիսուսի իջման վայրում Տրդատ 3-րդ թագավորի կողմից։ Մայրաթորի տարածքը մի քանի տասնյակ հեկտարի է հասնում, շուրջ 40 և ավել հեկտարի իր մեջ ներառում է այդ տարածքը մայրավանքը և 4 տասնյակից ավել տարբեր շինություններ, ինչպես նշեցի, այդ շինությունները ունեն հոգևոր ծիսապաշտամունքային նշանակություն, վարչական, միաբանական և կրթամշակութային և գիտական հաստատություններ։ Վերականգնման ավարտի վերջնաժամկետ մասնագիտական խումբը ասել դժվարանում է, քանի որ հիմնանորոգումն արվում է չվնասելու սկզբունքով, ու անգամ որոնանկարները տեղաշարժելիս հաջորդ շերտի տակ նոր աշխատանքի կարիք է առաջանում։ Լիլիթ Մանուկյան, Երկիրն այսօր։